Բոլորին ժողով, ստա ATV Play-ը ու այսօր մեր գյուղի արկածները սերիալի երկրորդ սերիան է։ Եկեք, սա գործիքներս մոտս է, եկեք էս աթոռը դնեմ իր տեղը ու գնանք աշխատանքի, հետո գնանք գյուղապետի մոտ, տեսնենք իմ գումարը այսօր կտա թե վաղը։ Էս ինչ է գրած։ Վաճառվում է 11 ստակ դուսկ։ Գյուղացի, դուսկ ի՞նչ է նշանակում։ Դուսկը մեր փողն է։ Հա։ Ժող, ասում եմ, եթե չգիտեիք, 11 ստակը այդ 64 հատն է։ Օրինակ, եթե ես երկու հատ էլ գազար հավաքեմ, կդառնա մեկ ստակ գազար։ Իսկ էս ինչի համար է գրած։ Էդ տունն են ծախում, ու դες ծախում են։ Հա, տունն են ծախում, ու տենց ծախում են։ Իսկ գիտես ով է ծախում։ Հա, գիտեմ։ Ով է ծախում։ Ես։ Դու ես ծախում, դզեց։ Հետո որ ուզեմ կարամ, չէ, առնեմ տունդ։ Հա։ Բայց վարձով էլ եմ տալիս։ Իսկ վարձով ինչքան է։ 5 ստակ։ Հա։ Հələ գրեք, ժող, ուզեք, բայց իմ դուրն եկավ, որ իմ տան ուղիղ տուն են ծախում։ Արժի հետո գնել ու իմ տունն էլ մեծացնել, որտեվ եթե տեսել եք, իմ տունը փոքր է։ Մեծ, որ 100% չի։ Որտեվ այն խանութում ես լիքը լավ բաներ եմ տեսել։ Ուզում եմ առնեմ այդ ապրանքները, ուղղակի իմ տան մեջ չեմ կարող ես դնեմ այդ ապրանքները։ Տենց այդ կամ պտի տունը մնա այ տենց ու այդ ապրանքները չդնեմ, կամ էլ գազարը լցնենք սենց, գազար չի, կարտոշկան։ Էսի գազարն արա, գազարն էլ ենք հավաքում։ Արդեն մի ստակ գազար և մի ստակ կարտոշկա հավաքել ենք։ Հիմա անցանք սրանին։ Էս էլ հավաքենք գոնե մի կես ստակ։ Էյ, տուստե գազարը։ Գողացավ։ Գողա վազով։ Ես դե չարշարում եմ, դուք գաք գողանաք հեշտ։ Ես կարտոշկան ուզում էի ուտեի, բայց այդ կարտոշկան թունավոր է։ Հանկարծ դուք էլ չուտեք։ Ահա։ Այս էլ այսենց։ Ահա։ Այս էլ ենք հավաքում ու պրծնենք։ Չէ, հələ այնտեղ էլ կա, լավ է, կարակ հավաքենք ուրեմն։ Այս իստեղ, այս իստեղ, այս իստեղ, այս իստեղ։ Գոնե գազարը երկու ստակ լինի։ Մի քիչ քիչ է ինձ թվում, ասենց գազարը լինում։ Գրեք կուզեք գյուղապետին ասեմ, մի հատ էլ ֆերմա սարքի, կամ այն հետևի ֆերման սարքել տա, ավելի շուտ թողի ես հավաքեմ այդ ֆերման, ավելի շատ փող կաշխատեմ։ Վերջը մի երկու ստակ գազար ունենք, շատ լավ է։ Հիմա գնանք գյուղապետի տուն։ Այս կարտոշկան, չէ, չտանք, գցեմ այս կարտոշկան ստեղ, ինչ պետք չի։ Գնանք ինչ կարանք առնենք ստեղից։ Օ։ Ատան համար կարևոր բաներ է։ Դզեց, դզեց, գնանք գյուղապետին տանք ու տեսնենք ինչ ենք անում։ Գյուղապետ, հավաքեցի ֆերման, համ էլ բարի լույս։ Բարի լույս։ Գյուղապետ, ինձ այսօր փողը կտաս արդեն։ Հա, կտամ։ Ու կարտոշկան ինչքան է։ Մի հատը մեկ դաքս։ Դաքս։ Բայց գյուղացիներից մեկն ուրիշ բան էր ասում։ Հանել վալյուտայի հանել ուղղակի։ Հա, կապ չունի։ Հա, կապ չունի։ Լավ։ Ինչքանն էր ասացիր կարտոֆիլի։ Կարտոֆիլի մի հատը երկու հատ անում։ Ես ունեմ լիքը։ Կարտոֆիլի մեկ հատը երկու հատ։ Սպասեք, հաշվեմ էլի ես։ Ահա, 128։ Հեսա վերցնեմ իմ 128-ը։ Էսի մեկ ստակ ու ինչքան անում։ Սպասեք, էդ հաշվեմ մի մտքի կալկուլյատորով։ Ահա, եւս մեկ ստակ էլ։ Վերջ։ Էս կարտոֆիլը ինչ է անում։ Մեկ հատը երկուս է անում, ունեմ 9, 18 հատ։ Ահա։ Էսը սենց։ Որը հաշվել եմ, դնեմ այստեղ։ Գազարները ինչքան է։ Մեկ հատը մեկ ստակ։ Մեկ հատը մեկ ստակ։ Է, մեկ ստակը մի հատ։ Այսինքն։ Ա, մի ստակ գազարը հավասար է մի ստակի։ Ես ունեմ երկու ստակ։ Ես դրա համար կվերցնեմ այս երկու ստակը։ Մեկ էլ 13 հատ էլ ենք վերցնում։ Ու էլ ինչ ա պետք, մի հատ էդ էլ ասա էլի գյուղապետ։ Ինչ ասեմ։ Ցորենը, ցորենը ինչքան է հատը։ Ցորենի հատը 3 հա։ Ահա, 28 անգամ 3 հավասար է։ Ինչ է անում, մինուս պլյուս հանում մի գումարում։ Այդ հավասար է եւս մեկ ստակ։ Ահա։ Թե մեկ հատը 3 հատ ա, վերցրեցինք, ինձ մնում է վերցնեմ։ Լավ, տես մի հաշվի, ընդհանուր վերցրու քեզ 6 ստակ։ 6 ստակ։ Հա, 6 ստակ, ու այն էլ լինեն է մի սունդուկում։ 6 ստակ ունեցա արդեն։ Ահա։ Վերջ, մերսի գյուղապետ։ Քեզ մերսի, քեզ մերսի։ Ինչ լավ ա, չիմացա, որ 5 անգամ թանկ եմ ծախում։ Մենք իմացանք, չէ՞, գյուղս։ Ուր այն գյուղացին։ Գյուղացի, գյուղացի, դու էիր էն տունը ծախում։ Հա, ես էի ծախում։ Իսկ ասացիր վարձով էլ ես, չէ՞, տալիս։ Հա, վարձով 5 ստակ։ Էդ էլ շաբաթ ա։ Բայց եթե 6 ստակ էլ ես հետո տալիս, տունը մնում ա քեզ։ Լավ, լավ, ես վերցնում եմ տունը։ Պայմանավորվեցինք։ Թե ոչ, ես գնացի իմ տուն նոր։ Եկեք իս արագ պոկենք։ Վերջ, ես ունեմ ևս մեկ հատ տուն։ Երկու հատ տուն, այս ապակին ա ջարդած։ Ես գիտեք ինչ եմ ուզում անեմ, եկեք ցույց տամ։ Եթե գյուղապետից թույլատրություն վերցնեմ, այսենց, այս երկու տները կպցնեմ իրար։ Դառնա մի հատ մեծ տուն։ Գրեք, եթե կուզեք, գրեք, ես կսարքեմ այտենց ու այս մեծ տունը կմնա ինձ։ Հաջողություն բոլորին, ձեզ հետ է TV Play-ը։